տարվա սկզբին հայտարարեցիք 2022 թվականը թող լինի հայրենիք վերադարձի տարի բոլոր նրանց համար, ովքեր խնդիրներ ունեն զինվորական ծառայությունից խուսափելու հետ կապված։ Իրանց մոտ վախ կա, անհանգստություն կա, ինչպես անձնագրավորվել, անձնագրավորվելուց հետո քրեական պատասխանատվություն կարող է լինել զինվորական ծառայություն չանցնելու համար, թե ոչ, կամ ընդհանրապես անձնագրավորման համար գալ ներկայանալ Հայաստան պարտադիրա, թե արտերկրից դեսպանատան միջոցով կարելի, նման հարցերը շատ են։ Այսինքն ծառայության չեն մեկնելու 27-ից հետո։ 27-ից հետո չեն մեկնում։ Հնարավոր է, որ երիտասարդը ամուսնացած լինի, խնամքին երեխաներ լինեն, կամ իր խնամքին լինեն ծեր, տարեց, անաշխատունակ ծնողներ, նույնիսկ եթե անձը պիտանի է ճանաչվել, նույնիսկ եթե ինքը առողջական խնդիրներ չունի, կարելի է քննարկել իրեն պատասխանատվությունից ազատելու հիմքերը։